Բարև բոլորին, եթերում հիզիթյուբն է և այսօր մենք կուսումնասիրենք մի քանի Android խաղեր, որոնք այսօրվա դրությամբ ամենահայտնիներն են դե իհարկե Nexus 5-ի վրա։ Առաջի խաղը, որին որ մենք անդրադառնանք, դա Badland-ն է։ Այն պլատֆորմային խաղ է արկադա ժանրի, առաջ սկզբում կանադառնանք նրա single player-ին։ Մենք կարող ենք տեսնել շատ հետաքրքիր աշխարհ, մի խոսքով յուրօրինակ, որտեղ կարելի ասել նույնիսկ ալմոլորակային աշխարհ։ Եվ այսպես պետք է անցնել տարբեր լևելներ, հնարավորինս շատ պահելով այս թռչնի կլոները, ինչքան շատ վերջում մնան կլոները, այնքան ավելի բարձր կլինի խաղի միավորները։ Դե իհարկե տարբեր արդյունքներ կլինեն, այստեղ ինչպիսիք են օրինակ այս սղոցները։ Ռումբերը, այսքանը single player-ի մասին, սակայն այս խաղի ամենահետաքրքիր կողմը դա իր յուրօրինակ multiplayer-ն է, որը ապահովում է նույնիսկ մինչև 4 անձ։ Հիմա կփորձենք 2 անձով խաղալ։ Կխնդրեի, որ իմ ընկերոջը մոտենար։ Այստեղ կարելի է ընտրել մի քանի level-ներ։ Եվ ահա, կան այսպիսի level-ներ։ Եվ ես հաղթեցի։ Եվ հիշեցնեմ, որ կարելի է մինչև 4 հոգի ընտրել, նույնիսկ multiplayer-ը։ Եվ սա շատ հետաքրքիր է ընկերների հետ խաղել դասի ժամանակ և տարբեր այլերում, ինչպես մենք ենք օրինականում։ Եվ այստեղ հենց ֆրի վերսիայում դուք կարող եք գտնել շատ լևելներ, նայելով ընդամենը մի քանի հատ գովազդ, և ամենաշատը դա ինձ դուր եկավ, քանի որ հիմնական բոլոր լավ խաղերում, որպեսզի դուք բացեիք տարբեր լևելներ, հարկավոր է լինում ինչ-որ հավելել գումար վճարել, սակայն այս խաղում դա կարելի է դա նույնպես անել, կամ էլ ինչ-որ գովազդներ դիտել և դրա արդյունքում ստանալ տարբեր նոր լևելներ։ Եվ այսքանը Badland-ի մասին։ Հաջորդ խաղը, որ կուսենայի ուսումնասիրեք, դա Flappy Bird-ն է, որը այսօրվա դրությամբ ամենահայտնի խաղն է, չնայած նրա տարօրինակ և շատ հնաոճ ինտերֆեյսին, սակայն նա համարվում է ամենահայտնի խաղերից մեկը, ամենակաշվող և ամենանույնիսկ ասեին ամենանյարդացնող։ Եթե դուք հետևում եք վերջերս ինտերնետին, կարող եք տեսնել Flappy Bird-ի մասին տարբեր վիդեոներ։ Սակայն Flappy Bird-ը հանվել է հիմա համ Google Play-ից, համ App Store-ից, քանի որ ինչ-որ բողոքներ է եղել, նյարդային համակարգի հետ կապված խանգարումներ է այս խաղը առաջացել, դա մի քիչ նույնիսկ ծաղալու է, բայց այդպիսի դեպքեր եղել են։ Հիմա Flappy Bird-ով հեռախոսները կամ պլանշետները eBay-ում, եթե մենք նայենք, կարող է հայտնվել նույնիսկ մոտավորապես $10,000 արժեքով, որը որ շատ հետաքրքիր է։ Այսքան այդպիսի հետաքրքիր բաներ չկար այս խաղի վերաբերյալ։ Android-ի վրա վերջերս ելավ Crazy Taxi-ն, որը որ կարող է բոլորին հայտնի լինել, հայտնի կոնսոլային կամ PC-ի վրա խաղեր սա, մոտավորապես 2001-ից այդ ժամանակների։ Դե այս խաղի իմաստը ինչքան հնարավորինս որոշակի ժամանակվա ընթացքում ուղևորների տեղափոխումն է։ Եվ շատ է դուր գալիս այս խաղի ինտերֆեյսը և այն Ահ
Այս խաղի գրաֆիկան այնքան էլ բարձր չի, քանի որ այն հին խաղ է, սակայն վերջերս է Android-ի վրա դուրս եկել, սակայն նա շատ կարող է նոստալգիկ լինել շատ մարդկանց համար, օրինակ իմ համար նույնպես, քանի որ մանկուց ես այս խաղը շատ սիրել եմ ու միշտ խաղում եմ։ Հետաքրքիր երաժշտական ձևավորում նույնպես այս խաղը ունի, որը որ նույնպես շատ է դուր գալիս։ Մենք առաջին ուղևորն ընտեղ հասցրինք և նա կարծես գոհ էր։ Այստեղ կան տրամպներ, մեքենաներ, նոր մարդիկ։ Լավ, այսքան այս խաղի մասին։ Հետո վերջերս դուրս ելած խաղ Smash Hit, որը որ մի քանի օրվա մեջ ձեռք բերեց մի շատ հայտնություն, ես կեսից եմ խաղում, այս խաղը այն պետք է անցնել առանց դիպչելու այս ապակիներից և հնարավորինս քիչ գնդակ ծախսելով։ Հիմա սա մի քիչ դժվար լևելներն են։ Մենք կարող ենք տեսնել ֆուտուրիստիկ հետաքրքիր ինտերֆեյս, որին մենք ոչ միշտ կարող ենք հանդիպել խաղելում։ Եվ միգուցե դա է այս խաղի հայտնության պատճառը գլխավոր։ Ես այնքան լավ չեմ խաղում այս խաղը։ Մեկ էլ այս բուրգերին խփելով մենք կարող ենք ձեռք բերել ավելի շատ գնդիկներ։ Եվ ահա երկու վարկին ես մատնեցի բոլոր գնդիկները։ Եվ ես պարտվեցի, և մի բան ծույց կտայի, այս խաղը մենյուն է ինձ շատ դուր գալիս, քանզի այն ծույց է տալիս ձեր անցած բոլոր լևելները, կարող ենք տեսնել այդ թունելը, որի ընթացքում էլ անցնում են բոլոր այս խաղի պրոցեսները, այս խաղը կախված է մտածելու հետ։ Ինչպես կասեին ռուսները գալավալումք։ Այս խաղի իմաստայինն է, որ մենք պետք է միացնենք այս գծերը այնպես, որպեսի միմյանց է չհատվեն և լրացնեն ամբողջ այս դաշտը։ Այստեղ լևելները բավականին հեշտ են, սակայն նրանք քիչ-քիչ դժվարանում են։ Օրինակ այդպիսի դժվար լևելներից է այս 30-րդը, որը համարվում է երևի ամենաբարդը, տեսնում ենք, որ անհամեմատ գնդիկները ավելացել են տարածքը նույնպես, այսպես պետք է միացնել, այն ինչքան հնարավորին ես ավելի ռացիոնալ, ահը, այսքանը այս խաղի վերաբերը։ Եթե հիդև հիմա մենք կուսումնացրենք Dead Trigger երկուսը։ Որևոր այս որվա դրությամբ համարվում է ամենա հզոր գրավիկայվ խաղից մենքը, եթե ոչ թե ամենա հզոր գրավիկայվը, այս հիարկես նկատրուն եմ սմարթվոնների համար։ Կարոնք տեսնել այս ամեն ինչ շատ առագ է, այստեղ որը ծ
Ջրիկաթն ինչպես գեղեցիկ է պատրաստված։ Տեսնում ենք պոստապոկալիպտիկ աշխարհ, որտեղ տիրում է քաոս եւ դուք պետք է ինչքան հնարավորինս պայքարեք ձեր կյանքի համար կրվելով զոմբիների դեմ։ Որը որ այսօրվա դրությամբ շատ ակտուալ թեմա է, եթե մենք հետևենք ինտերնետին, ահա եւ մի զոմբի սպանեցինք։ Գնացինք առաջ։ Այստեղ երևի մեզ զենք կտա, այո, ճիշտ կրահեցի։ Այստեղ կրակելը ավտոմատ է, դուք պետք է միայն նշան բռնեք, սակայն կարող եք դուք սեթինգներից փոխել այն, որ անցանք այստեղ եւ երևի թե այս լեվելը ավարտվեց։ Կարող ենք այստեղ մեր փամփուշները նորից վերականգնենք պաշարը եւ գնացինք այս շինության մեջ, տեսնենք ինչերը մեզ սպասում։ Մենք տեսնենք զոմբիներ, որովից մեկն էլ մեր հետևից է գալիս։ Եվ կարծում եմ այսքան այս խաղի վերաբերյալ, կարելի է հաջորդ թողարկումներից մեկում ավելի մանրամասն զննել այս խաղը։ Եթերում HeezyTube-ներ, խնդրում ենք գրանցել մեր դիտել մեր տեսահոլովակները եւ գրանցել YouTube-ում subscribe տալ մեր անիքը։ Շնորհակալություններ, ցտեսություն։